Երևանում մեծ շուքով նշվել է պարի միջազգային օրը՝ «Արի պարի» կարգախոսի ներքո։ Տոնական ծրագիրը մեկնարկել է Հանրապետության հրապարակում տոնական շուրջպար յոթ շրջանով միջոցառմամբ, որին մասնակցել շուրջ 4000 պարող ամբողջ Հայաստանից։ Մասնակիցների թվում էին պետական պարային ստուդիաներ, մարզային խմբեր և ուսումնական հաստատությունների սաներ, որոնք ամիսներ շարունակ պատրաստվել էին այս օրվան։ Օրվա երկրորդ կեսին տոնախմբությունը շարունակվել է պարային ֆլեշմոբերով Հյուսիսային պողոտայում, Շառլ Ազնավուրի հրապարակում և մայրաքաղաքի այլ կենտրոնական հատվածներում։ Պարի միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարքն իր տրամաբանական ավարտն է գտել ժամը 19:00-ին Ազատության հրապարակում։